Պաբլո Էսկոբարը 20-րդ դարի քրեական աշխարհի ամենավառ ու սարսափելի ներկայացուցիչներից մեկն է։ Շքեղության եւ իր հեղինակության խենթ ցանկության պատճառով նա ոչնչացրեց հարյուրավոր անմեղ կյանքեր։ Իր երկարատև հանցավոր կարիերայի ընթացքում նա կարողացավ այնպիսի հսկայական կարողություն կուտակել, որ պատրաստ էր մարել հայրենի երկրի արտաքին պարտքը ազատության եւ անձեռնամխելիության դիմաց։ Պաբլո Էմիլիո Էսկոբար Գավիրիան ծնվել է 1949 թվականին Կոլումբիայի Մեդելին քաղաքում։ Լինելով աղքատ ընտանիքից, Պաբլոն տարիների ընթացքում դարձավ աշխարհի ամենահարուստ հանցագործներից մեկը, թերևս պատմության մեջ մտնելով որպես կոկաինի արքա։ Այո, համացանցում բազմաթիվ են հրապարակումներն Էսկոբարի մասին, բայց խորհուրդ եմ տալիս դիտել տեսանյութը մինչև վերջ, որովհետև այնիշ կիմանաք հիմա հաստատ կհետաքրքրի ձեզ։ Դրեք լայքեր եւ բաժանորդագրվեք ալիքին։ Սկսեցինք։ Իր իշխանության գագաթնակետին եղած ժամանակ նրա հարստությունն այն ժամանակվա գնահատականներով հասնում էր աներևակայելի մեծության։ Նա կազմակերպել եւ իր շուրջ էր համախմբել աշխարհի պատմության մեջ ամենաազդեցիկ մաֆիայի կազմակերպությունը, որն այնուհետև ձեռնոց նետեց ոչ միայն Կոլումբիայի պետությանը, այլ նաեւ ԱՄՆ թմրամիջոցների կանխարգելման գործակալությանը եւ երկրում առկա բոլոր մյուս մաֆիայի խմբերին։ Պաբլո Էսկոբարի որդին Սեբաստիան Մարոքուինը, Խուան Պաբլո Էսկոբարը, ով հորմայից հետո երկար տարիներ ստիպված էր ապրել փախուստի մեջ, իր հուշերի հիման վրա գիրք է հրապարակել։ Գիրքը, որը մասնավորապես վերագրված է Պաբլո Էսկոբար, իմ հայրը, պատմում է Էսկոբարի կյանքի մասին եւ իր հուշերի հետ մեկտեղ Սեբաստիան Մարոքուինն այդ գրքի միջոցով փորձում է խաղաղություն վերգտնել եւ պատմում է զոհերի ընտանիքների հետ իր հանդիպումների մասին, որտեղ նա զղջում է եւ ներողություն է խնդրում իր հոր կողմից կատարված դաժանությունների համար։ Էսկոբարն աղքատ թաղամասերի բնակիչների մոտ ասոցացվում է Ռոբին Հուդի կերպարի հետ, որովհետև իր հանցավոր գործունեության հետ մեկտեղ նա նաև միլիոնավոր դոլարներ էր ծախսում արևմտյան Կոլումբիայում մարզադաշտերի, այգիների, դպրոցների, հիվանդանոցների եւ եկեղեցիների կառուցման համար։ 1982 թվականին Էսկոբարն ընտրվում է Կոլումբիայի կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ, ինչն իր տղայի գնահատականով նրա մեծագույն սխալն էր եւ նա չպետք է մտներ քաղաքականություն։ Մինչդեռ Էսկոբարին հարգում էին Մեդելինում, այլ վայրերում հազարավոր մարդիկ տառապում էին նրա գործունեությունից, որն իր հետ բերում էր ահաբեկչական գործողություններ, բազում մարդասպանություններ, պայթեցումներ, որոնց արդյունքում խաղաղ բնակիչներ էին զոհվում։ Նա շատ դաժան էր մարդկանց հանդեպ, սակայն անբացատրելի բարություն եւ սեր էր տածում կենդանիների նկատմամբ։ Էսկոբարն իր կոկաինի կայսրությունը սկսել է կառուցել 1975 թվականից։ Մանուկ հասակից հանցագործի ուղի ընտրած Էսկոբարն իր կոկաինի կայսրությունն այն աստիճանի վերելքի էր հասցրել, որ նույնիսկ այդ գործունեության համար օգտագործվում էր սեփական սուզանավ եւ ինքնաթիռներ։ Որոշ գնահատականներով նրա կարողությունն այդ տարիներին հասնում էր շուրջ 28 միլիարդ դոլարի, ամբողջ գումարը կանխիկով էր։ Ըստ որոշ աղբյուրների 1985 թվականին, երբ Կոլումբիայի կառավարությունը հետապնդում էր իրականացնում նրա հանդեպ, որպեսզի Էսկոբարին արտահանձնի ԱՄՆ-ին, նա առաջարկել էր ամբողջությամբ մարել Կոլումբիայի պարտքը Արժույթի միջազգային հիմնադրամին, ինչն այդ տարիներին կազմում էր 21 միլիարդ դոլար, որի դիմաց նրան հանգիստ կթողնեին եւ կհրաժարվեին արտահանձնելու մտքից։ Չնայած այս տեղեկատվությունը մի քանի տեղ հրապարակվել է, Էսկոբարի տղան պնդում է, որ դա միֆ է եւ չի համապատասխանում իրականությանը։ Սկզբում նա կոկաինի տեղափոխումը կազմակերպում էր հին ինքնաթիռների անիվների մեջ, որի դիմաց օդաչուներից յուրաքանչյուրը կարող էին ստանալ մինչև 500,000 ԱՄՆ դոլար յուրաքանչյուր թռիչքի համար, կախված այն բանից, թե որքան կոկաին կարող էին տեղափոխել։
Իր վերելքի գագաթնակետին Պաբլոյի ֆինանսական ընթացիկ եկամուտներն այնքան շատ էին, որ նա այլևս չէր կարողանում կազմակերպել փողեր հաշվելու եւ տեսակավորելու գործընթացը։ Որոշ գնահատականներով ֆինանսական հարստության գագաթնակետին նրա ընթացիկ շաբաթական կանխիկ եկամուտը կազմում էր 420 միլիոն ԱՄՆ դոլար։ Էսկոբարն իր հարստության շնորհիվ ձեռք էր բերել անհամար անշարժ գույք, հսկայական արվեստի գործերի թանկարժեք հավաքածուներ, որը Հարավային Ամերիկայում ամենամեծն էր համարվում, ինչպես նաև մի ահռելի տարածք 4700 հեկտար, որը նա գնել էր իր անձնական օգտագործման համար եւ որն անվանել էր Նեապոլյան կալվածք։ Նա այդ տարածք բերեց շուրջ 1200 էկզոտիկ կենդանիներ եւ թռչուններ։ Այդ տարածքում նա կառուցեց նաև ինքնաթիռի թռիչքուղի եւ այն սկսեց ծառայեցնել որպես իր բնակավայր եւ բիզնես գործունեության ծավալման վայր։ Չնայած նրան, որ փողերն Էսկոբարին անհամար սեփականություն եւ հարստություն էին բերում, այնուամենայնիվ դրանք երբեք իրեն հոգու խաղաղություն չտվեցին եւ չկար մի վայր, որը նա կարող էր իր օջախն անվանել, քանզի իր ընտանիքի հետ մեկտեղ գտնվում էր մշտական փախուստների մեջ։ Բանտում գտնվելու ժամանակ Էսկոբարը հզոր կապեր է ձեռք բերում Կոլումբիայի հանցագործ աշխարհում, ինչի շնորհիվ էլ նա առաջին քայլերն է անում մանկսանենգության ոլորտում։ Այս հանցագործ գործունեության մեջ առաջին լուրջ քայլերն անելու գործում իր առաջին ուսուցիչն էր Ալբերտո Պրիետոն, ով հայտնի էր կնքահայր մականվամբ։ Վերջինս ազդեցիկ էր տեղի հանցագործ աշխարհում եւ հսկայական գումարներ էր վաստակում հարակից երկրներից մաքսանենգ ճանապարհով վիսկի, ծխախոտներ եւ նմանատիպ այլ ապրանքներ Կոլումբիա բերելով։ Բանտում գտնվելու տարիներին Պաբլոն ընկերանում է կնքահոր հետ, ով պարծենում էր Բոգոտայում դատավորների եւ կառավարական շրջանակներում իր ունեցած կապերով։ Բանտից դուրս գալուց հետո շաբաթներ անց կնքահայրը Պաբլոյին առաջարկեց միանալ իր մանկսանենգության բիզնեսին։ Շատ կարճ ժամանակում Պաբլոն եւ իր բարեկամ Գուստավոն իրենց խիզախության եւ դաժանության շնորհիվ լուրջ համբավ եւ անուն ձեռք բերեցին տեղի հանցագործ շրջանակներում։ Մինչ մանկսանենգության բիզնեսը ծաղկում էր, Պաբլոն հայտնաբերեց մեկ այլ ապրանք, որի վաճառքը մեծ, շատ ավելի մեծ գումարներ էր իրեն ապահովելու։ Պաբլոն դադարեցրեց այլ ապրանքների վաճառքը եւ սկսեց կենտրոնանալ միայն եւ միայն կոկաինի վրա։ Ձեռք բերելով բավականաչափ գումար եւ ազդեցություն, Էսկոբարը որոշում է մտնել քաղաքականություն եւ քարոզարշավ է սկսում բնակչության շրջանում, որը անշուշտ զուգորդված էր կաշառքով եւ ամենուր գումարներ բաժանելով։ Արդյունքում Էսկոբարին հաջողվում է ընտրվել Կոլումբիայի խորհրդարանի անդամ։ Սակայն այս հաջողությունը շատ կարճ է տևում, քանի որ նրա դեմ իմիջմենտի գործընթաց են սկսում եւ նարկոթրաֆիքինգի մեղադրանքով նրան զրկում են մանդատից։ Պաբլո Էսկոբարի տղան հավատացած է, որ քաղաքականություն մտնելը նրա ամենասխալ որոշումն էր եւ որը սկիզբ դրեց նրա հանցագործ կայսրության անկմանը։ Պաբլո Էսկոբարը հսկայական ռեսուրսներ եւ ջանքեր էր գործադրում պայքարելով Կոլումբիայի կառավարության կողմից նարկոթրաֆիքինգով զբաղվող հանցավոր խմբավորումների անդամներին ԱՄՆ արտահանձնելու որոշման դեմ, սակայն հսկայական հակազդեցության էր հանդիպում։ Մասնավորապես Կոլումբիայի արդարադատության նախարար Ռոդրիգո Լարա Բոնիլյան, որը շատ խիստ դիրքորոշում ուներ Էսկոբարի եւ Մեդելինի կարտելի դեմ, հասկանալով, որ Լարան չէր դադարեցնելու իր դեմ սկսած արշավը, կատարեց մեկ հստակ որոշում՝ սպանել նրան։ Պաբլոյի աշխատակիցները միկրոավտոբուս են ձեռք բերում եւ այն ներկում են սպիտակ գույնով, վրան կարմիր խաչ են նկարում, որպեսզի շտապօգնության մեքենայի անվան տակ կարողանան հետևել արդարադատության նախարարին եւ երբ հարմար պահի հանդիպեն, սպանեն նրան։ Մի անգամ նրանք այնքան մոտ էին գնացել նախարարին, որ մեքենան նախարարության առջև կայանած ժամանակ նախարարի թիկնապանները հենվել էին հենց իրենց մեքենային ու հանգիստ զրուցում էին, առանց կասկածելու, որ այդ շտապօգնության մեքենայի մեջ մինչ ատամները զինված մի հանցավոր խմբավորում էր, որը ամեն վայրկյան կարող էր ոչնչացնել նրան եւ նախարարին։ Էսկոբարն այնքան հեռու էր գնում իր պատվիրած սպանություններով, որ սկսում էր պլանավորել նախագահի թեկնածու Ցեզար Գավիրիայի սպանությունը, քանի որ նրա հետ արտահանձնման վերաբերյալ բանակցությունները ուղի էին մտել։ Էսկոբարի որդին պատմում է, որ հոր աշխատակիցներին հաջողվում է աղքատ թաղամասում բնակվող եւ մահացու հիվանդություն ունեցող մի երիտասարդի համոզել քաղաքացիական ինքնաթիռ պայթեցնել իր մահից հետո ընտանիքին մի կլորիկ գումար թողնելու խոստման դիմաց։ Սակայն անհայտ պատճառներով հենց թռիչքից առաջ Գավիրիան մտավ հողվում եւ չի նստում այդ ինքնաթիռը, բայց ռումբը օդում պայթում է, խլելով ավելի քան 100 անմեղ մարդկանց կյանքեր։ Պաբլո Էսկոբարի դեմ պայքարը գնալով ավելի մեծ թափ է ստանում եւ արդեն
1992 թվականին այդ գործին էին լծվել 3 հզոր խմբավորումներ, որոնց մեթոդներն Էսկոբարի մեթոդներից պակաս դաժան չէին։ Պաբլոյի խմբավորման դեմ պայքարին էին միացել նաև Էսկոբարի դեմ աշխատող մի խմբավորում, որին վարժեցրել էին ԱՄՆ հատուկ ուժերը եւ որը որպես գաղտնի կազմակերպություն ուներ նաև Կոլումբիայի կառավարության եւ երկրի մեկ այլ հզոր Կալիի կարտել մաֆիոս խմբավորման աջակցությունը։ Այսպիսով ամերիկյան ուժային կառույցների հատուկ ստորաբաժանումը, Կոլումբիայի կառավարությունը եւ երկրում գործող բոլոր այլ խոշորագույն ազդեցիկ մաֆիաները համախմբել էին իրենց ուժերը, սատարելով մի խմբավորման, որը հատուկ վարժանքներ էր անցել եւ կոչվում էր Պեպե եղբայրներ, որպեսզի իրենց Բիրտ եւ Էսկոբարի մեթոդների նման դաժան մեթոդներով կարողանային հայտնաբերել եւ ոչնչացնել նրան։ Պաբլոյի դեմ ուղղված այս արշավը շատ դաժան էր, ինչի արդյունքում աղքատ թաղամասերում իրականացված կոտորածների վերաբերյալ հրապարակումները սկսեցին հայտնվել մամուլում։ Նրանք նաև հարյուրավոր զենքեր էին բաժանում Մեդելինի աղքատ թաղամասերի բնակիչներին, որոնք այն օգտագործում էին, երբ շրջապատում ոստիկաններ էին հայտնվում։ Այդ մարդիկ գումար էին ստանում յուրաքանչյուր սպանված ոստիկանի դիմաց։ Բավական էր, որպեսզի թերթերից մեկում տեղեկություն հայտնվեր սպանված ոստիկանի մասին, եւ նա, ով այդ թերթը ցույց տար Պաբլո Էսկոբարի մարդկանց, կլորիկ գումար կստանար։ Գումարի չափը որոշվում էր ըստ սպանված ոստիկանի պաշտոնի։ Ինչքան պաշտոնով մեծ էր, այնքան շատ գումար էր ստանում մարդասպանը։ Ոստիկանության դեպ սանձազերծած այս մասսայական դաժան արշավի արդյունքում ավելի քան 300 ոստիկան սպանվեց։ Չնայած Պաբլոն միշտ զգույշ էր խոսում հեռախոսով եւ միշտ փորձում էր զանգերը կարճ կապել, սակայն իր ընտանիքի հետ հեռախոսով կապ հաստատելիս նա մի քանի անգամ խախտեց այս սովորությունը եւ վերջապես նրան հետևող ուժերին հաջողվեց իմանալ նրա տեղը։ Այս երկարատև եւ ծախսատար պատերազմում կորցնելով իր ամբողջ կարողությունը եւ իր հավատարիմ մարդկանց, նրա դեմ պայքարող ուժերին հաջողվում է տեղորոշել Էսկոբարի գտնվելու վայրը եւ 1993 թվականի դեկտեմբերի 2-ին Էսկոբարին սպանում են կրակելով նրա վրա։ Երբ հերթական թաքստոցից Պաբլոն զանգահարում է իր ընտանիքին, նրա թշնամիներին հաջողվում է իմանալ նրա տեղը եւ տների կտուրների վրայով փախուստի ժամանակ փոխհրաձգության արդյունքում Պաբլո Էսկոբարին սպանում են։ Չնայած այն փաստին, որ Էսկոբարի մարմնում մահացու վնասվածքներ հասցրած պարկուշներ էին հայտնաբերվել, նրա որդին հավաստիացնում է, որ մահացու կրակոցը ոստիկանների կողմից արձակված չի եղել, քանի որ հետագայում այդպես էլ չի հաջողվել հաստատել այդ վերջին մահացու պարկուչի ինքնությունը։ Նա հավատացած է, որ հայրը վերջին պահին հայտնվելով անելանելի վիճակում ինքնասպան է եղել, թույլ չտալով իրեն հալածող ոստիկանության ուժերին սպանել իրեն։ Եվ արդեն պարզ է դառնում, որ մաֆիայի այլ խմբավորումներն իրենց հերթ չեն տալու նրանց սպանելու համար։ Տեսնելով երեխաների կյանքին սպառնացող այդ վտանգը, Պաբլոյի կինը հակընդդեմ քայլ է անում եւ հանդիպում է խնդրում երկրի հիմնական մաֆիայի ղեկավարների հետ, որպեսզի նրանց առաջարկի իր ամուսնու թողած ողջ կարողությունն ու հարստությունը միայն թե թույլ տան, որ իր երեխաները ողջ մնան։ Մաֆիայի պարագլուխները համաձայնվում են հանդիպել նրան, սակայն Պաբլոյի կինը եւս մեկ անգամ է ցավ ապրում տեսնելով, որ իր ետևից թշնամիների հետ հանդիպմանը եկել է ուղեկցելու իր ամուսնու ամենահավատարիմ մարդկանցից մեկը։ Պաբլոյի կինն այլևս չուներ ոչ մի տեսակի օգնություն կամ հին մտերիմներից որևէ մեկի աջակցությունը, լինելով ամբողջովին մեն-մենակ, իր երեխաների կյանքը միայն իրենից էր կախված։ Կոլումբիայի հանցավոր խոշոր խմբավորումների համատեղ հանդիպմանը Պաբլո Էսկոբարի կինը գնում է սգի սևազգեստ շորերով եւ երբ նա հանդիպման սենյակ է մտնում, այնտեղ արդեն նրան են սպասում երկրի մաֆիայի շուրջ 40 պարագլուխներ։ Սեղանի շուրջ մեկ ազատ աթոռ էր թողնված, որտեղ պետք է նստեր Էսկոբարի կինը եւ փորձեր ողջ դուրս գալ այդտեղից։ Չնայած նրան, որ կնոջ հասցեին ամեն տեսակի լուտանքներ եւ սպառնալիքներ էին հնչում, ներառյալ այնպիսի սպառնալիքներ, որ իրեն եւ իր երեխաներին պետք է սպանեն, կտրատեն եւ պարկերի մեջ նետեն, նա կենտրոնացած էր միայն մեկ բանի վրա։ Այնտեղ լինելու նրա միակ նպատակն էր իր երեխաների կյանքը փրկելը, եթե նույնիսկ նա ստիպված լիներ կորցնել ամեն ինչ։ Ի վերջո, նրան հաջողվում է զրույցին հուզիչ տոն հաղորդել եւ բանակցությունները սկսել։ Մաֆիայի պարագլուխներից յուրաքանչյուրը պատմում էր, թե որքան դաժան է վարվել իրենց հետ Պաբլոն, թե ինչպես է նրա ամուսինը դաժանորեն հաշվեհարդար տեսել իրենց ընտանիքի անդամների հետ։ Նրանցից մեկն ասում է, որ Պաբլոն իրենցից հսկայական գումար է գողացել եւ նա պետք է այդ գումարը կնոջից ստանա։ Մյուսը նույնիսկ պատմել է կնոջը, թե ինչպես էին պլանավորել սպանել նրա երեխաներին եւ մարմնի մասերն ուղարկել նրա ամուսնուն, սակայն դա ձախողվել էր։ Այս բոլոր սպառնալիքներին եւ լուտանքներին ի պատասխան Էսկոբարի կինը հանգիստ տոնով ասում է, որ
որ արդեն պատերազմն ավարտվել է եւ ինքն այդտեղ է միայն մեկ նպատակով՝ փրկել իր երկու երեխաների կյանքը։ Նրան անընդհատ ընդհատում են սպառնալիքներով եւ տարատեսակ հայհոյանքներով եւ այդ իրավիճակում շատ դժվար էր բանակցելը։ Ներկաներից մեկը բղավելով հռետորական հարց է տալիս նրան. «Ես ուզում եմ իմանալ, ուզում եմ, որ դու իմ այս հարցին պատասխանես։ Եթե նման իրավիճակում քո տականք ամուսնու դեմ մեր կանայք նստած լինեին, քո կարծիքով ինչ կաներ նա նրանց հանդեպ։ Հավանաբար մի ահավոր դաժան բան, այդպես չէ։ Դե պատասխանիր»։ Աստված իմաստուն է, պարոն Այք, եւ միայն Աստված գիտի, թե ինչու եմ հենց ես այստեղ նստած, այլ ոչ թե ձեր կանայք, պատասխանում է Էսկոբարի կինը։ Այս պատասխանի շնորհիվ նրան հաջողվում է իրավիճակն ինչ-որ չափով մեղմել եւ հանցագործ խմբավորումների պարագլուխներն ասում են, որ իրեն եւ աղջկան հանգիստ կթողնեն, սակայն տղայի կյանքին պետք է վերջ տան։ Մայրս չի դիմանում եւ այդքան իրեն զսպելուց հետո սկսում է լաց լինել ասելով, որ խաղաղությունն առանց իր տղայի խաղաղություն չի լինի։ Վերհիշում է Պաբլոյի որդին։ Ներկաներից մեկն ասում է, որ միակ պատճառը, որ Պաբլոյի կնոջը թույլ են տալիս գնալ, այնտեղ նստել ու խաղաղություն խնդրել, եղել է նրա խաղաղության գնալու դիրքորոշումը, ինչի մասին նա միշտ հորդորել է իր ամուսնուն խնդրելով գնալ խաղաղության եւ այդքան դաժան չի լինել մյուսների հանդեպ։ Դու հիմա այստեղ նստած ես, որովհետեւ մենք քեզ երկար ձայնագրել ենք։ Գիտենք ձեր խոսակցությունների մասին եւ դու միշտ փորձել ես հարթել մեր կոնֆլիկտները, բայց ինչպես կարող ես դու նման տականքին առանց վերապահումների աջակցել եւ որպես կին մնալ նրա կողքին։ Ինչպես էր այդ տականքին սիրային նամակներ գրում, հատկապես երբ գիտեիր, որ նա միշտ քեզ դավաճանում էր։ Մենք այդ ձայնագրություններից հատվածներ ենք տարել տուն եւ մեր կանանց ստիպել ենք լսել ձեր խոսակցությունները, որpիսի նրանք տեսնեն, թե ամուսնու համար ինչպիսին պետք է լինի իսկական օրինակելի հավատարիմ կինը։ Այս ուժեղ կնոջը հաջողվում է ամուսնու կատարած անհամար դաժանություններից հետո խաղաղության հասնել եւ փրկել իր երեխաների կյանքը, սակայն դրա դիմաց նրանից պահանջում են ամեն ինչ՝ իր ամուսնու թողած բոլոր փողերը, սեփականությունները, աշխարհահռչակ հեղինակների արվեստի գործերի հավաքածուն եւ այլն։ Նրան նախկին կյանքից ոչինչ չի մնում, սակայն հաջողվում է փրկել երկու երեխաների կյանքը, թեպետ դեռևս երկար տարիներ պետք է ստիպված լիներ փախուստի եւ հարատև վախի զգացողության մեջ ապրել։ Ահա եւ մեր տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել ալիքին։ Եղեք հետաքրքրասեր եւ մենք կհանդիպենք մի քանի օրից։